Ողջույն, բայգալուս թայկական խոհանոց, բայգամներ այսօր պատրաստում ենք սիկձուկ շատ համեղ յուրահատուկ տարբերակով։ Թե ինչպես առանց փշերի, խրխրթան, ախորժելի տեսք ունեցող ձուկ տապակել, մնացեք ինձ հետ և պատրաստենք միասին։ Միայն տեսքին նայելով անգամ փորձելուց հետո ճաշակողը երբեք չի մտածի, որ սա մեր Սևանի սիկձուկն է, ուղղակի պատրաստված է տարբերվող բաղադրատոմսով։ Ձուկ այզեղանակով տապակելուց հետո անհրաժեշտություն չի լինում մանր փշերը հեռացնել, քանի որ դրանք ևս դառնում են խրխրթան։ Վերցնում ենք Սևանի սիկձուկ, ես այսօր վերցրել եմ 3-ը։ Մաքրում ենք և լավ լվանում ենք հոսող սառը ջրի տակ։ Որպեսզի ձկան հեթեջ լինի աշխատել և գեղեցիկ կտորներ ստանանք, պետք է ձուկը լավ լվանալուց հետո դնենք սառցախցիկ մոտ 10-15 րոպե։ Կտրում ենք ձկան գլուխը, պոչը, հեռացնում ենք լողակները, ձուկը կիսում ենք և յուրաքանչյուր կտոր կիսում ենք նաև մեջտեղից։ Դանակի ծայրը այսպես սահեցնելով հեռացնում ենք նաև փշերը։ Ձուկ այսպես բաժանում ենք 4 կտորների, 2 կողմից համեմում ենք աղով և թողնում ենք մոտ 2 ժամ։ Ձուկը փշերից ազատել այնքան էլ բարդ գործ չէ, որքան որ թվում է առաջին հայացքից, այն ինձանից խլեց ընդամենը 5 րոպե։ Ի դեպ այս եղանակով կարող եք պատրաստել ցանկացած տեսակի ձուկ, այն ձեզ մոտ պարզապես իդեալական կստացվի։ Տեսեք ինչ լավ կտորներ ենք ստացել, դրա համար չմոռանաք ձուկը նախքան օգտագործելը դնել սառցախցիկ մոտ 10-15 րոպե։ Յուրաքանչյուր մեկ միջինչափի ձկան համար վերցնում ենք 1 ճաշի գթալ այլյուր։ Ես պատրաստում եմ 3 ձուկ, այդ պատճառով օգտագործում եմ 3 ճաշի գթալ այլյուր։ Ավելացնում ենք 1/2 ճաշի գթալ կարմիր քաղցր պղպեղ, այն մեր պատրաստած ձկանը շատ գեղեցիկ կարմիր գույն կհաղորդի, ինչպես նաև 1/2 ճաշի գթալ սև պղպեղ, մի պտղուն ծաղ և այս ամենը մի լավ խառնում ենք։ Ձկան կտորները բոլոր կողմերից այսպես այլյուր օտում ենք, աշխատում ենք, որ բաց տեղեր չմնան։ Բարեկամներ, մեկնաբանությունների բաժնում գրեք, թե դուք ինչպես եք տապակում սիկ ձուկը։ Ձուկը կարող եք մատուցել տապակած կամ ջեռոցում պատրաստված կարտոֆիլի հետ, որը կարող է ծառայել որպես համեղ ընթրիկ կամ ճաշ։ Թավայի մեջ լցնում ենք ձեդ, թողնում ենք մի լավ տաքանա և տապակում ենք ձկան կտորները 2 կողմից, միջև գեղեցիկ և համաչափ կարմր են։ Այս տարբերակով տապակած ձուկը ստացվում է շատ համեղ, խրխրթան և ախորժելի տեսք է ունենում։ Դե ինչ բարեկամներ, այսօր էլ այսպիսի սիկձուկը պատրաստելու բաղադրատոմս։ Դուք էլ պատրաստեք այս տարբերակով, սնվեք առողջ և եղեք օրհնված։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։